Խաղաղություն ձեզ սիրելի եղբայրներ քույրեր, ծրտանց ասենք փառք մեր Տեր Աստծուն։ Թող Տիրոջ Սուրբ Հոգին հիմա իջնի այստեղ և զորացնի մեզ, օրհնի մեզ բոլորիս, որպեսզի մենք այսօր ուրախացած գնանք մեր տները։ Մենք մի ժամանակ խավարի մեջ էինք, Աստված մեզ կանչեց և տեղափոխեց լույսի մեջ։ Խավարի թագավորության մեջ գերի էինք և Տերը մեզ իր սքանչելի թագավորությունը կանչեց և թագավորության մեջ մեզ բնակեցրեց, օրհնյալը Տիրոջ անունը։ Մենք մեղքի գերի էինք, մեղքը մեզ տրեկացրել էր, բայց Տերը մեզ ազատեց գերությունից և տվեց նոր կյանք, Քրիստոս կյանքը դրեց մեր մեջ, օրհնյալը նրա սուրբ անունը։ Սիրելի եղբայրներ քույրեր, ես այսօր պետք է խոսեմ հին ուղտից, որը մեզ համար շատ ուսանելի դաս է։ Նախ մինչև ասենք այդ դատավորած գրքից պետք է կարդամ, բայց մինչև այդ կարդալը դատավորած գրքից ուզում եմ հետևյալը ասեմ, որ ուրեմն մարդիկ ուսումնասիրելով բանը 56 երկրներում ուսումնասիրել են և պատերազմներից հետո պարզվել է, որ շատ միներ կան, միներ տարբեր երկրներում, որնակ ասենք Անգոլայում այսքան միներ կա, Աֆղանստանում այսքան և այլն, այսօր Ղարաբաղում էլ չէ միներ կար, որ ըստ ադրբեջանցիների ասելով 300 հոգի միներից մահացել են։ Պատերազմն ավարտվել է, բայց մարդիկ դեռ շարունակում են մեռնել այդ միների պատճառով։ Հիմա սիրելի եղբայրներ քույրեր, ուրեմն դատավորած 8-րդ գլխում մենք կարդում ենք մի համար, որը ես երկու համար ավելի շուտ և փորձենք հասկանալ։ Ու Եփրեմյան կանորսին, այս մեզի իրաց բանը ինչ պիտի լա, որ Մադյամու դեմ պատերազմելու գացիր և մեզ չկանչեցիր, ու անոր հետ սաստիկ վեճերին, և անիկա անոնց սավ, ես հիմա ձեզի պես ինչ բան էրի, Եփրեմի ճրագախաղությունը Աբիեզերի ագեկուտեն լավագույնը, չէ արդյոք։ Եվ ասված Մադյամու իշխաները Օրեբը և Զեբը ձեր ձեռքը տվավ, ես ձեզի պես ինչ բան կրծանել, այս խոսքը լսածին պես անոր վրայով անոնց սիրտը հանդարտեցավ։ Ուրեմն ինչի մասին է խոսքը, սիրելի եղբայրներ քույրեր, մենք կարդում ենք դատավորած 6-րդ գլխից սկսած, մենք տեսնում ենք, որ Իսրայելի ժողովուրդը դատավորած շրջանում այդպես մի հատ բնութագիր կա, որ եթե կարդանք դատավորած գրքի վերջի խոսքերը, այդ դատավորած ժամանակաշրջանը, որ 400 տարի ատևել, դատավորած գրքի վերջում 25 համարում, ասում է, որ ամենավերջի բանում 21 գլուխ ունի և վերջի համարում ասում է, այն օրերը Իսրայելի մեջ թագավոր չկար, ամեն մարդ իր աչքի հաճելի եղածը կներ։ Դատավորած շրջանը բնութագրվում է դրանով, որ ամեն մարդ իր սրտի հաճելի եղածը անում էր։ Եվ այդ ժամանակ թագավոր չկար և 6-րդ գլխում դատավորած կարդում ենք, որ Իսրայելի որդիները Տիրոջ առաջարություն արեցին և Տերը նրանց Մադյամի ձեռքը մատնեց։ Եվ Մադյամացոց ձեռքը Իսրայելի վրա ուժովացավ և Իսրայելացիները Մադյամացիների պատճառով իրենց համար լեռների մեջ խորոշներ, քարայրներ պատնեցրել շինեցին։ Եվ Իսրայելացիք սեմքը ցանեին Մադյամացի կանոնց վրա կելեին և ամաղեկացիք ու արևմուտքի բնակիչները կելեին։ Մի խոսքով ես հիմնական միտքը այս բանը չի լինելու, թե ինչպես ասենք Գեդեոն ազատեց, ասենք Մադյամացիների ձեռքից, բայց մենք տեսնում ենք, որ իսրայելացիները, երբ որ չարություն էին անում, ասված թույլ էր տալիս մի որևէ ազգի, մի որևէ ժողովրդի գալիս և իսրայելացիներին նեղում էին։
Եվ ասմա Իսրայելը եւ 6-րդ գլխ 6-րդ համարում կարդում ենք որ ասմա եւ Իսրայել մադյամացոց պատճառով շատ աղքատացավ ու Իսրայելի որդիները Տիրոջը աղաղակեցին։ Երբ որ աղքատացավ Իսրայելը սկսեցին աղաղակել Տիրոջը Իսրայելի որդիները։ Եվ այդ ժամանակ դուք իհարկե կարդացել եք, տուն եք կարդակ նաեւ Աստված խանեց մեկին, որի անունը Գեդիոն էր, որպեսի Գեդիոնի միջոցով Աստված Իսրայել ժողովրդին ազատի մադյամացոց ձեռքից։ Բայց հետաքրքիր է, որ առաջի գործը Գեդիոնի նա եղավ, որ Տերը Տիրոջ հրեշտակ ասեց, որ «Եվ այն գիշերը Տերը անորը սավ, 25 համարից եմ կարդում 6-րդ գլխի, «Քոհորդ զվարակը 7 տարեկան երկրորդ զվարակ առ, և քոհորդ ունեցած բահաղի սեղանը փլծուր, ու քովի աստարութը կտրե»։ Բահաղի սեղան կար հոր տանը, և ասեց, առաջի գործը տետելի, որ այդ բաղի սեղանը ջարդու փշուր անես, և այս ապարաշ քարին գլուխը օրինավոր կերպով քուտեր Աստծո սեղան շինես, և երկրորդ զվարակ առ ու քու կտրած աստարոթի փայտերը ողջակե զրե»։ Մի խոսքով առաջի Գեդիոնի առաջի գործն եղավ, որ կուրքը ջարդու փշուր արավ, և հետո առավոտը հելան ժողովուրդը տեսան, որ կուրքը ջարդված, փշրված է, ասինով կանիով չի անի, երևի սա Գեդիոնը առազգելի, և հետաքրքիր է, որ եկան իրանց տունը շրջապատեցին, և հորը Գեդիոնի հորն ասեցին, որ տղա հանի, որ պիտի մեռնի, որովհետև այս բան ինքն արել։ Գեդիոնի հոր անունը Հովաս էր, բայց հետաքրքիր պատասխան տվեց եղբաներ քուրեր Հովասը, ուրեմն 6-րդ գլուխ 31 խոսքում այսպես ասում. «Եվ Հովաս իր վրա եկող բոլոր մարդոց ծավ, մի թե բահաղի իրավունքը դուք պիտի պաշտպանեք, կամ թե զանիկա դուք պիտի ազատեք, ով որ անոր իրավունքը պաշտպանե, թող մերսվի մինչև առավոտ, և եթե անիկա Աստված է, թող ինքը իր իրավունքը պաշտպանե անոր դեմ, և իր սեղանը փլցնելու համար»։ Եվ նույն օրը զանիկա Հերոբոախ անվանեց, քանզի սա թող բահաղ իր իրավունքը պաշտպանե անոր դեմ իր սեղանը փլցնելու համար»։ Հերոբոախ նշանակում է բահաղ ջատագովության, բահաղ ջատագովության բաղը, դա գիտեք, բանի անձրևի և վտկաբերության աստվածներ, չաստված է, այսպես ասած։ Մի խոսքով, եղբաներ քուրեր, երբ որ այս պատասխանը տվեց, շատ իմաստուն պատասխան էր, եթե բաղ աստված է, ուրեմն չի կարա ինքը իր իրավունքը, դուք ով եք, մարդ եք, միթե դուք պիտի նրա իրավունքը պաշտպանեք։ Նրանք թողեցին, գնացին։ Եվ հետո սիրելիներս, մենք տեսնում ենք, որ Աստված արդեն Գեդիոնի կանչեց, ես չեմ ուզում մանրամասների մեջ մտնեմ, գլխավոր միտքը դա չի, որ պիտի ասեմ, և ուրեմն բանի անունը, Գեդիոն անունը հետո կոչվեց Հերոբոախ, այսինքն բաղ ջատագովության, և ուրեմն Գեդիոնը, Տերը երևաց Գեդիոն, ասավ, դե հիմա զորք կանչի հավաքի, որպեսի գնաց մադյամասների հետ պատերազմանես։ Եվ ասեց 7-րդ գլուխ արդեն 3-րդ խոսքից. «Ուստիմա քարոզ կարդալտաս, որպեսի ժողովուրդը լսե ու ուսես, ով որ պատասիրտ ու երկչոտ է, թող ետ դառնա, և շուտով գաղատ դեռնան երթա»։ Ու ժողովրդեն 22,000 հոգի ետ դարձավ, ու 10,000 մնացին»։ Հետաքրքիր է, երկրորդ խոսքը ես չկարդացի, իսկ երկրորդ խոսքը ինչ ասում, դատավորած 7:2-ում ասում է. «Եվ Տերը ասավ Գեդիոնին, քեզի հետ եղող ժողովուրդը շատ է, չեմ ուզեր Մադյամ անուն ձեռքը տալ, չլա որ Իսրայել ինձ դեմ պարծենա, ուսե թե իմ ձեռքը զիս ազատեց»։ Հետաքրքիր է, եղբաներ քուրեր, ասենք հավաքել են 32,000 հոգի էր ստացվել, և ասեց, եթե այդ քանով գնանք, միգուցե իսրայելացները մտածեն, որ այդ ժողովուրդն ազատ է, բայց որպես իրեն չլի, ասավ, դու ասա, որ երկչոտա վախկոտա, թող հետ դառնա։ Եվ 22,000 հոգի հետ դառան, ինչքան մնաց, 10,000 հոգի, չէ, ասավետել ա շատ։ Հիմա տար ջրի մոտը, ովքեր որ ասենք շան նման են լակում, և մյուսները մարդու պես առանձնացրու, և 300 հոգով առանձնացրեց, և ասավ, հիմա այդ 300 հոգով գնա ու Մադյանը զարդ։ Մի խոսքով, 300 հոգով Գեդիոնը վերցրեց, և ջահեր արավ, ջահերի մեջ կրակ դրեց, և հարձակվեց մադյամասների վրա։ Եվ զարմանալի է, որ Գեդիոնի մեջ վախ կար որոշ, 300 հոգով ինչ պիտի անի,
Pastor, asta vete va fi numesc, mi-a dat e bana Iranț. Mati bana Kimeci, uite și ce înhosăm. Te sa vor vera nimic, el cu ochii hosumen, chedione. Mec asma, chișer asma, el a stat sa, el a zis mi-a ceasa mi, călor care ren, mi, haț, gati, bani, călor veți, e ca, vera nimic, hepeți, vera nimic, felveți. În mi-a sunat asma, et caci ca chedione surna. Vă rog, dă-mi e te-i cu mazia mații în retenție în hosum. Sista arvăm. Eu galis, să se închide ca rocov, ce muzuman am as nerii meci în gneg, e haftana ca tanum. Haftana ca tanelul ce do, și pe scrivi aseții, haftana ca ce do de mineri, ca ce vor mânumen. E mai minere, te sunt închide și minere. Artenuților de luhe vor escartați, scăzbun, vor asma. Եվ Երփեմյան կանորսին այս մեզի երած բանը ինչ պիտի լավոր Մադյամու դեմ պատերազմելու գացի եւ մեզ չկանչեցիր ու անոր հետ սաստիկ վեճերին եւ անիկա անոնց սավ ես հիմա ձեզի պես ինչ բաների չէ որ ասենք Երփեմի ճարակաղություն աբեզերի ագեկության լավագույն չէ արդյոք Աստված Մադյամու իշխանները օրեբե եւ զերը ձեր ձեռքը տվավ ես ձեզի հետ ինչ բան կրծա անել Vremen, Edarkira, Sirili, Ekbaner, Kurier, vor Yepremiasinere, întarapes, bani, meț azger, dar Hudai Tserit, eto, meț Tseri Inkner, Israela Tsinerne, vremen. Sunt miști, hapar, jogurte, înșat, hapar, te. Ima, asma, inci, hamar, dor, gnazir, paterazmi, mești, canceții. Asim, vira vor velei, Iran, Sertih, hapar, tuciune, Edvons, când ați paterazmi, hahtes, umești cances, mineri care erau smeci, uzmei, ed minere tracați E inci patascaneți, e tarachira, inci patascaneți, ghedionă. Vremea, în tana pe asta, e oreș, maziami, vremea, banerii smecneri, tacaurneri smecan, orele, miusianul, zeveri, vor smecne și în acum, agra, miusene și în acum, gail. Eu tarkmanabar, tarkmanumez. E vremen, inci aseți, Gedeone, din anță partuciune, banaraf, cotreț. Asta duc avili ușă, curțarețic. Ce vor eteri cu tacavorin, duc părnețic, eva se duc spanețic, eteri cu tacavorin. Asta duc șat aveli mezi curțarețic, ca te asfați în micioțovara. E fost asta, se rang hangistațan. Հիմա, սիրելի եղբայրներ քույրեր, հաջորդը մենք տեսնում ենք միատուրիչ դատավոր արդեն, հեպթայել. Արդեն 12-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք, որ հեպթայեն, իհարկե հեպթայի մասին լսել եք, որ հեպթայենը նույն ձևով Աստված օգտագործեց հեպթային, ուրեմն ամոնի ժողովրդի ձեռքից ազատելու համար. Հիմա այս հեպթայեն ազատեց, Իսրայել ժողովրդին ազատեց, Եվ 12-րդ գլխում արդեն տեսնում ենք, Եփրեմացիները նորից նույն բանն են անում։ 12-րդ գլուխ առաջի խոսքից։ Եվ Եփրեմի մարդիկը ժողվեցան ու դեպի հյուսային կողմ անցան ու հեպթայեցին։ Ինչու համար ամոնի որդիների հետ պատերազմելու գացած տեղդ մեզ չկանչեցիր, որպեսզի քեզի հետ երթայինք։ Հիմա մենքալ քու տունդ քու վրա կրակո պիտի այրենք։ Եվ հեպթայը անոնց սավ։ Տեսեք, Եթե Գեդեոնը մեղ պատասխան տվեց, ապա հեպթայեն այդպես չէր։ Հեպթայեն ինչ ասեց, եւ հեպթայի անոնց սավ. Ես ու իմ ժողովուրդը ամոնի որդիներուն մեծ հետ մեծ կռիվներ ունեցան, եւ ձեզ կանչեցի, բայց դուք զիս անոնց ձեռքեն չազատեցիք։ Ես ալ երբ տեսա, որ դուք զիս չեք ազատել, հոգիս ձեռքիս մեջ դնելով ամոնի որդիներուն վրա գացի, ու տերը զանոնք իմ ձեռքս մատնեց, եւ ինչու համար դուք այսօր ինձ դեմ պատերազմ անելու եկաք։ Իր ազնա, իր ազ ժողովուրդնա, նորից հպարտություն է բանա եղել, նորից հպարտություն է նրանց բարսացել ա գլուխ, այդ ոնց կլինի, դու գնաս պատերազմելու ու մեզ նորից չկանցես։ Եղբայրներ քույրեր, մենք արդյում ենք, որ այստեղ Եփրեմի հպարտությունը շատ մեծ էր, եւ Գեդեոնի ժամանակ, Գեդեոնը իհարկե շատ լավ արա, որ չկանցեց դրանց, որ կանչի տեսեք ինչ կլիներ։ Պատկերացրեք Գեդեոնը սկզբից որ կանչեց, ասեց որ սկզբից քանի հոգի էին։ Հիշում եք 32000 հոգի հավաքվեց։ Բայց ասեց այդքանը շատ է, եթե այդքանով գնանք
մենք կրվենք, դուք ասեք, որ մենք մեր ձեռքով ազատեցինք։ Եվ հետո մնաց 22,000, հետո էլ մնաց քանի հոգի, 300 հոգի։ Հիմին պատկերացրեք, եփրամացիան սկանչել էր։ Եփրամացիան սկանչել էր, բայց եփրամացիան, ձեզ սկանչել են, բայց հիմա գնացեք ձեր տները։ Ինչ կլիներ, դրանց հպարտությունը, ինչքան կվիրավորվեին, պատերազմ կսարքեին, ոչ թե դու մեզ սկանչելես, մենք ուզում ենք կռվենք։ Այսինքն մի հատ գլխացավան կստեղծեին, և դրա համար շատ լավ արավ, որ չկանչեց։ Բայց այստեղ Հեփթայի մոտ, Հեփթայեն, թե պետ ասում է, ես ձեզ սկանչել եմ, բայց դուք չեք եկել։ Ուրեմն, հիմա Եփրեմյացիք ինչի համար էին ես բան ասում։ Նրանք պատերազմի չմասնակցեցին, բայց պատերազմի հաղթանակի փառքը ուզում էին կիսել Հեփթայի հետ։ Նրանք իրանց կյանքը վտանգի չդրեցին, պատերազմի չեկան, բայց պատերազմի ավարից, պատերազմի փառքից ուզում էին օգտվել։ Ուրեմն նրանք այնքան բան արեցին, այնքան չարացել էին Հեփթայի դեմ, ուզում էին Հեփթայի տունը վառել, պաժար տալ, կարդացինք այդ մասին։ Նրանց համար, Եփրեմացիների համար բացարձակապես Հեփթային գոյություն չուներ։ Հիմա տեսեք, Գեդիոնը լրացրեց և հանգստացրեց Եփրեմացիներին մեմ խոսքերով, ինչպես ասենք, մենք կարող ենք կարդալ բանի մեջ, այդ 15:1, ասենք Արակած 15:1-ում, տեսեք ինչ ասում, Արակած 15-րդ գլուխ, առաջի խոսքը, մեն պատասխանը սրտմությունը կիչեսն է, բայց խիստ խոսքը բարկությունը կգրգրե։ Մեն պատասխանը սրտմությունը, սրտմությունը կատաղություն, ջղանություն նշանակում։ Բանը ինչ ասնում է, այդ սրտմությունը ինչ ասնում է, մեն պատասխանը, բայց խիստ խոսքը բարկություն կգրգրի։ Հիմա մի ուրիշ համար էլ կարդամ, Արակած 16:32, այստեղ էլ ասում է, երկայնամիտ մարդը հզոր մարդեն աղեկ է, ու իր ոգին զսպող է քաղաք առնող են, ով որ կարողանում ենք իրա վրա տիրապետի, քաղաք առնողից ավելի զորավոր է։ Գեդիոնը չտրվեց հպարտության, սիրելի եղբայրներ քուրեր, թեպետ նրանք հպարտությամբ խոսեցին Գեդիոնի հետ, բայց Գեդիոնը կարողանում էր ինքն իրան տիրապետել, նա կարողացավ այդ հպարտությանը հպարտությունով չպատասխանել, հպարտությանը քաղցրությամբ պատասխանեց, նրանց համար հաճելի եղավ և կռիվ չեղավ, բայց Հեփթայի օրինակով այդպես էր։ Արակած 17:14-ում ասում է, որ կռիվի սկզբնավորությունը ջուրի արձակմանը կնմանի, ուրեմն վեճը չսկսած եք հաշվի, ուրեմն կռիվի սկզբնավորությունը, որ հլը կռիվը չի նշանակում, նմանա ջրի արձակմանը։ Եղբայրներ քուրեր, հիմա մենք տեսնում ենք, որ այստեղ արդեն Հեփթային, որ տես պատասխան տվեց, պատերազմ եղան։ Ինչ պատասխան տվեց, նորից կարդամ, 12-րդ գլխի մեջ, 2-րդ համարից, և Հեփթայի անոնցավ, ես ու իմ ժողովուրդս ամենի որդին հետ մեծ կռիվներ ունեցանք, և ձեզ կանչեցի, բայց դուք ձեզ ծանոթ ձեռքեն չազատեցի, ես այնտեղ դուք ձեզ չեք ազատել, հոգիս ձեռքից մեջ ներով ամոնի որդին վրա գացի, տես ձեռքես բաթի, ինչու համար հիմա դուք այսօր ինձ դեմ պատերազմել, ինչի եկեք իմ դեմ պատերազմել։ Այս բանը գրգռեց բանին, Եփրեմացիներին, չէ՞ որ շատ հպարտ էին իրանք, գրգռեց, և նրանք բան արեցին, կռվեցին Հեփթայի հետ, և շատ հետաքրքիր է, որ Աստծո խոսքը ասում է, որ դատավորած 12-րդ գլխի մեջ, ուրեմն այստեղ 6-րդ խոսքում կարդում ենք, որ բանը Եփրեմացիներից 42,000 հոգի մեռավ, իրանց ազգից, Իսրայելի ցեղից, 42,000 հոգի։ Ուրեմն տեսեք, նույն Եփրեմացիներն է, մի դեպքում հետաքրքիր է, որ Գեդիոնի պատասխանով ոչ մի մարդ չմեռավ, մինը լրացրեց, հանգստացրեց, բայց Հեփթայի դեպքում Հեփթային ուրիշ կերպ վարվեց և 42,000 հոգի մեռավ։ Հիմա սիրելի եղբայրներ քուրեր,
Հիմա տեսեք այս երկու դեպքերում մենք տեսնում ենք, որ ինչից էր կախված այդ եփրեմացիների հետ պատերազմ անելը կամ չանելը։ Փաստորեն նրա Եփթայի կամ Գեդեոնի պատասխանից էր կախված։ Այսինքն լեզվի ձեռքն էր այդ բանը։ Հիմա եթե եղբաների քուրեր տան մեջ, ընտանիքի մեջ, ասենք բանում աշխատանքի մեջ, չգիտեմ տարբեր տեղերում, եթե ասենք լինում առիթներ, բարկություն է լինում, եւ քո հետ բարկության են խոսում, եթե դու նրանց բարկության տեղը բարկություն ես անում, ինչ պետք է լինի, բնականաբար կրի պետք է լինի։ Բայց եթե մեղ պատասխան ես տալիս, մեղ պատասխան ասում սրտմությունը քիչացնի։ Այսինքն մենք լինելով Աստծո իմաստություն ունեցող մարդիկ, պետք է հասկանանք, որտեղ ինչպես խոսանք, որպեսզի ոչ թե կռիվ լինի, այլ խաղաղություն լինի։ Մեր նշանաբանը այն չի, որ ընկերոջը դարձնենք բան, թշնամի, այլ ճիշտ հակառակը, որ թշնամին դառնա մեր ընկերը։ Սա է մեր նշանաբանը։ Այո, որ ոչ թե ընկերոջը դարձնենք թշնամի, այլ թշնամին դառնա մեր ընկերը։ Դրա համար սիրելի եղբայրներ ու քույրեր, լեզվի մասին Հակոբոսը, իհարկե, դուք բոլորդ գիտեք այդ մասին, որ լեզուն ասում անիրավության մի տիեզերք է։ Ես մի երկու համար կարդամ, որպեսզի մենք ուրեմն դաս ունենանք այս երկու պատմություններից, դաս քաղենք, որ ինչպես վերաբերվենք եղբայրներ ու քույրեր, որպեսզի մինները չտրաքեն, որպեսզի մարդկանց մեջ մնաց այդ մնացորդները մինները չտրաքեն, հապա այդ մինները բան անեն, մնան հողի մեջ ու ոչնչանան։ Տեսեք, Հակոբոս առաքյալ ինչ է ասում, Հակոբոս առաքյալը, որ լեզվի համար, դուք բոլորդ իհարկե գիտեք, 6-րդ գլխից կարդում եմ, 3-րդ գլուխ Հակոբոս, լեզուն առ կրակ մնի անիրավության տիեզերքը, լեզուն մեր անդամներում մեջ այնպես դրված է, որ բոլոր մարմինը կապականե, եւ բնության շրջանը կբռնեցնե, ու ինքը կեհիանե կբռնեցի, բոլոր գազաներում, թրջուրի սողներում եւ ծովի մեջ եղածներում բնությունը կնվաճի, եւ նվաճված է մարդկային բնությունը։ Բայց լեզուն մարդոս մեկը չկրնար նվաճել, անիկա անզուպ չար է ու մահաբեր թույնով լեզուն։ Անով կորտնենք Աստված ու Հայրը, եւ անով կանեցենք մարդիկ, որոնք Աստծո նմանությունով ստեղծված են։ Ուրեմն սա լեզվի գործն է։ Բայց եղբայրներ ու քույրեր, եթե մարդը արդեն տիրոջն է եկել, տիրոջ ներկայության մեջ է գնում, Սուրբ Հոգու ներկայության մեջ է գնում, ինչպեսին պետք է լինի նրա լեզուն, արդյոք այսպեսի մահաբեր թույնով լեզուն է, թե ճիշտ հակառակը։ Իմաստունների լեզուն ինչ է ասում, իմաստունների լեզուն բժշկություն է։ Այդ լեզուն ոչ թե մահաբեր թույն է բերում, այլ ճիշտ հակառակը, իմաստությամբ արսված խոսքը բերում է բժշկություն։ Դրա համար սիրելի եղբայրներ ու քույրեր, եկեք ուրեմն մենք դաս քաղենք այս պատմություններից երկու, եւ հասկանանք, որ ինչպես պատասխան պիտի տանք նրանց, ովքեր գրգռված վիճակ ունեն, ովքեր պատրաստ են հեսա-հեսա պիտի ուզում ենք հետ կռվեն, ինչպես մենք դրանց պատասխան տանք, որ բարկություն իջնի։ Ինչ ասում Աստծո խոսքը, մեղ պատասխանը բարկությունը իջեցնի։ Բայց խիստ խոստը բարկությունը ինչ կանի, կգրգռի։ Դրա համար սիրելիներս, օրինակ մարդուկին, ասենք կիսուր հարս, չգիտեմ, աշխատանքի վայրում հաշվի պիտի առնենք մենք որպես Աստծո զավակներ, եղբայրներ ու քույրեր։ Եվ դրա համար մենք պետք է իմանանք, որտեղ ինչպես պատասխան տանք։ Այս պատմությունը մեզ սովորեցնում է, որ մենք կարողանանք մեր բանի վրա կոնտրոլ ունենանք, սիրելի եղբայրներ ու քույրեր, կոնտրոլ մեր խոսքերի վրա, կոնտրոլ մեր վերաբերմունքի վրա, բայց ոչ ոնց թե այդ բան կոնտրոլը մենք ոնց պետք է անենք, այդ հսկողություն է, բնականաբար մեր սեփական ուժերով չի, բնականաբար մեր մարդկային բաներով չի, մեր մարդկային այդպես հնարավորություններին չի, մեր մարդկային հնարավորությունները հակառակը մեզ ավելի են մղում պատերազմի, որովհետև չէ, որ մարդու մեջ հպարտությունն է ապրում, եւ այդ հպարտությունն է, որ մարդուն տանում է կռիվների, ամբողջ կռիվների, պատերազմների պատճառը դա է։ Ուրկեն կռիվները, ուրկեն պատերազմները ձեր մոտ, չէ, որ ձեր ցանկություններն առաջ կգան։
Այո, մարդկանց կրիվների պատճառը, պատերազմների պատճառը մարդկանց ցանկություններն են։ Սիրելի եղբայրներ, քույրեր, թող Աստված օգնի մեզ, որպեսզի մենք իրոք սա այս պատմություններից դաս քաղենք եւ հասկանանք, որ ով ենք մենք, ինչու համար ենք եկել, եւ կարողանանք, ինչպես Գեդիոնը կարողացավ իր հպարտության վրա իշխանություն ունենալ, մենք էլ կարողանանք մեր հպարտության վրա իշխանություն ունենալ եւ մեր լեզուն զսպել չարություն խոսելուց։ Դրա համար այսօր մենք քրիստոնյա ենք ոչում։ Ասմա Տեր Իսուսը, ասմա դուք եք երկրի աղը, դուք եք երկրի աղը։ Աղը ինչ հատկություն ունի, եթե մենք երկրի աղն ենք։ Աղը նախ ասենք ծարավա, չէ, առաջացնում։ Երբ որ դու աղ ես, դու ծարավում ես։ Քրիստոնյան եկեղեցին պետք է ծարավ առաջացնի շրջակա մարդկանց մեջ, որպեսզի մարդիկ Քրիստոսի բանան են, ռուսերեն ասած ժաժդած, այսինքն փափակեն, այո, Քրիստոսին գալ, փափակեն Քրիստոսին գալ։ Աղը ինչ է անում։ Աղը, դուք գիտեք, չէ՞, որ ինֆեկցիա է սպանում, վիրուսներին սատկացնում աղը։ Ինչքան վիրուսներ կան, կարող են մտնել եկեղեցի, եթե եկեղեցին աղա, այդ վիրուսները չեն կարող, այդ մի բաները, այդ ինչ ակոշում, օտար վարդապետությունները չեն կարա եկեղեցի մեջ մտնեն, եթե եկեղեցին աղա։ Աղը նաև ինչ է անում, աղ են դնում, որ չպճանա, չէ՞, կանայք, վերեմ ինչն են աղ դնում, միսնա, թե ինչնա, աղ են դնում, որ չպճանա։ Հիմա եկեղեցին այս աշխարհի աղը պետք է լինի, որ բանը թույլ չտա, որ այս աշխարհի մարդիկ, այսինքն բանը սատանայական համակարգը, թույլ չտա, որ այդ սատանայական համակարգը գնալով էլ ավելի փչանա եւ այդ փչացումը ազդի նաեւ եկեղեցու վրա։ Դուք եք երկրի աղը։ Եղբայրներ, քույրեր, ասեմ ձեզ, դուք մի մտածեք, որ մենք արդեն եկել ենք Տիրոջը, արդեն ամեն ինչ մեր մոտ հարցերը լուծված է։ Օրինակի համար, երբ որ ես զգում եմ, որ իմ ներսում արդեն մի պահ կա, ուզում եմ հպարտությունը խոսա, ու եթե հանկարծ ուզում եմ չխոսա, ինձ թույլ չեմ տալիս, որ խոսա, բայց եթե հանկարծ բռնկում ալինում, ի հպարտությունը խոսում ա, գնում եմ առանցին աղոթք եմ անում, Տեր ջան, ես ինչ վիճակի մարդ եմ ես, աղաչում եմ քեզ, Սուրբ Հոգով լցրու, որ մենք ինչ անենք մեզ, որ մեզանից միայն կյանքի խոսքեր դուրս գա, հպարտության ոչ մի խոսք դուրս չկա, ով որ իր անձը կբարձրացնի, պիտի ինչ անի, պիտի խոնարհվի, իսկ ով որ իր անձը կցածրացնի, պիտի բարձրանա։ Դրա համար եղբայրներ, քույրեր, դուք մի մտածեք, որ եթե մենք եկել ենք Տիրոջ, արդեն բոլոր մեր մոտ հարցերը լուծված են։ Ես մի հատ տեղ եմ կարդում, եւ հետո մենք աղոթենք, որ տեսեք, ասենք, հենց դատավորած առաջի գլխի մեջ, համարը հիմա կասեմ, տեսեք, դատավորած առաջի գլուխ, տասնինը խոսքը, եւ ասմա, եւ Տերը Հուդայի հետ էր, ու Անիկա լերանը տիրեց, բայց հովիտներում բնակիչները չկրցավ վրընդել, քանզի անոնք երկաթե կարգեր ունեին։ Հետաքրքիր է, չէ՞, ասմա, նորից եմ կարդում, եւ Տերը Հուդայի հետ էր, ու Անիկա լերանը տիրեց, բայց հովիտներում բնակիչները չկրցավ վրընդել, քանզի անոնք երկաթե կարգեր ունեին։ Տերը Հուդայի հետ էր, բայց չկարողացավ ինչ անել, չկարողացավ այդ բնակիչներին, հովիտներու բնակիչներին չկարողացավ վրընդել, Աստված ինչ էր արել, իսրայելացները պետք է մտնեին Քանանի երկիրը, այդ բոլոր ազգերին պետք է վրընդեին, որպեսզի նրանց սովորությունները, նրանց բաները իրար մեջ, նրանց չասվածները իրանց վրա չազդեր, բայց ասումա չկարողացան վրա, ինչու, Տերը չէ որ Հուդայի հետ էր, որ նրանք ամեն ինչ պետք է կարողանային, Տերը Հուդայի հետ էր, բայց նրանք Տիրոջ հետ չէին, հասկանում եք, Հիսուս ասեց, ես ձեզ հետ եմ,
մինչև աշխարհի վերջը։ Բայց մենք արդյոք իր հետ ենք թե ոչ։ Թող Աստուանունը փառավորվի, սիրելի եղբայրներ, սրտանց ասենք փառքես Տեր։ Մենք պետք է ունենանք իշխանություն։ Հիսուսը Հիսուսի համար ինչ էին ասում։ Ասում էին նա իշխանություն ունեցողի պես է խոսում։ Իշխանություն ունեցողի պես, չէ՞։ Հիմա մենք պետք է նմանվենք Հիսուսին, մենք պետք է ունենանք իշխանություն, թե չէ։ Թե մենք պրոստե ստեպտի գանք, խոսանք, քարոզենք, թողենք գնանք։ Բայց իշխանությունը պետք է երևա մեր մեջ, թե ո՞ր իշխանություն է։ Իշխանություն մեղքի նկատմամբ, իշխանություն սատանայի գործերի նկատմամբ, իշխանություն քո եսի նկատմամբ, որ թույլ չտաս, որ քո մեջի Սուրբ Հոգին զորավոր է նա, քան թե նա, որ մեր մեջ ավելի մեծ է, քան նա, որ աշխարհի մեջ է։ Իշխանություն մեղքի նկատմամբ, որ մեղքը հպարտությունը չկարողանա մեզ ծունկի բերել և մեզ գերի դարձնել։ Այս սրա վրա մենք պետք է ունենանք իշխանություն, պիտի խոսենք իշխանություն ունեցողի պես։ Թող Տիրոջ անունը փառավորվի, ամեն։